Այսօր որ ես խոսքը գրել եմ, կոչվում է մեր լեզուն մեր խոսքը։ Բայց ոչ մի կապ չունի հաղորդման հետ, որ մենք գիտենք կար հաղորդում մեր լեզուն եւ մեր խոսքը, որը վերաբերվում էր հայերեն լեզվին, ընդհանրապես կապ չունի հայերեն լեզվի հետ, կապ ունի ընդհանրապես մեր լեզվի հետ եւ մեր խոսքի հետ, ինչպիսի խոսք ենք ասում եւ ինչպիսի լեզու ենք մենք օգտագործում։ Որովհետեւ մեր ասած խոսքի մեջ կա զորություն, եւ ես չեմ ցանկանա, որպիսի այդ զորությունը, որ Աստծուց ունենք, ինչ որ ուրիշ տեղ օգտագործվի եւ ինչ որ ուրիշ ձևի։ Մինչ սա կասեմ, որ իրավիճակը Հայաստանում այնպիսին է, չնայած ասեմ ձեզ, Հայաստանում իրավիճակը օրհնված է, բայց երբ որ մարդկանց հետևում ես, այս ամեն ինչից հետո, Թավշյա հեղափոխությունից հետո մարդիկ ինչ դարան, ոնց վերածվեցին, ինչ եղան, գիտեք, կա բաներ, որ ուրախացնում է, կա բաներ, որ մտահոգում է։ Փառք Աստծո, արդեն վախացնող բաներ չկա։ Կա ուրախացնող եւ մտահոգող բաներ։ Մտահոգող բաներից մեկը գիտեք որն է, հենց իրականում ամենակարևոր բանը որն է, որ այսօր ինտերնետում ոչ թե ես չեմ խոսում կոմենտ գրողների մասին, որ կոմենտ չի կարելի գրել, ես խոսում եմ լպիրշ գրողների մասին։ Ես խոսում եմ նրանց մասին, որ իրանց կանայք, աղջիկները կորցնելով կանանցիությունը, տղամարդիկ կորցնելով տղամարդկությունը, այնպիսի խոսքեր կարող են արտահայտել գրել, որ չմտածեն, որ իրանց կսազի։ Բայց ավելի շատ ես մտահոգված եմ, որ քրիստոնյաները շատ վատ խոսքեր են օգտագործում ինտերնետներում, տարբեր տեղեր։ Մարդկությունը այսօր բաղկացած է երկու մասից։ Մեկին առաջին մասը ես կոչում եմ երանելի մարդիկ ու գերբնական մարդիկ։ Դրանք այն մարդիկ են, որ ընդհանրապես ինտերնետ չեն մտնում ու սոցցայցերում ընդհանրապես չկան։ Դրանք երջանիկ ու գերբնական մարդիկ են։ Ովքեր են այդ մարդիկ, խնդրում ձեր բարձրացեք։ Եկեղեցու կեսը, Աստված օրհնի ձեզ, իրոք երանելի եք դուք։ Երկրորդ մասը ինպես մահկանացուներն են, որը այդքան էլ երջանիկ չենք, որ մտնում են ինտերնետ ու քչփորում են ընդ ինչ կա եւ կարդում են կոմենտները, ովքեր են այդ մարդիկ, խնդրում ձեր բարձրացեք։ Էլի եկեղեցու կեսը։ Այն մյուս մասն էլ կիսատ։ Բայց վերջը այսօր տեղյակ ենք ինչա կատարվում, ոնց է լինում, եւ գիտեք այսօր որ տեսնում ես ինտերնետի մեջ մարդիկ ինչ են գրում, ինչ են ասում, եւ ես մի քանի բաներ գրի եմ առել, որպեսզի ձեզ ասեմ մարդկանց խոսակցությունները։ Իհարկե, երբ որ մեկը նյութ է դնում, ինչ որ մեկին, էս արեցին, ինչ որ մեկի գործ բացեցին մեկի վրա, դա նորմալ է, որպեսզի դա ուրախացնում է, որ Հայաստանում արդարություն կա, բայց գիտեք ինչն է տխրացնում, դրա տակի կոմենտները։ Եվ դու տեսնում ես մարդիկ իրանց պարզապես չեն կարողանում պահել մի բանից։ Պետք է այդ մարդուն կանգնացնել հրապարակում, բոլորը թքեն նրա վրա, ասես կան ու թքեն, ու ես պատկերացնում եմ, էլի։ Այսօր բոլորը դարձել են տնտեսագետ։ Օրինակ ես տնտեսագետ չեմ, դրա համար տնտեսական խորհուրդներ, տնտեսագիտական խորհուրդներ չեն տալի։ Գիտեք, բոլորը խորհուրդ են տալի, թե տնտեսությունը ոնց կարելի է բարձրացնել։ Պարզվում է, մեր Հայաստանը բոլորը տնտեսագետներ են, բայց ամեն մեկը գոնե իր տան տնտեսությունը կարողանար բարձրացնել։ Ու գիտեք, ամենաշատ առաջարկը որն է, եկեք այդ հարուստներին թափտանք, բոլորս կհարստանանք։ Ես չեմ հասկանում, մեր վար Ռոբին Հուդի հոգին է եկե։ Գիտեք, ով որ այդ բանը ասում է, գոնե պետք է հասկանա, ով է լսել այսպիսի արտահայտություն նեպ։ Նեպը արդեն Լենինը արել է։ Ու դրանից ոչ մի լավ բան չի եղել, որ թափա տվել հարուստներին։ Գիտեք, այսօր կան լիքը մարդիկ, որ հարստացել են, իրանց քրտինքով, ոչ թե ինչ որ կաշառքներով կամ բան։ Իհարկե, ինչ որ կաշառքներ եթե կան, պետությունը լավ էլ զբաղվում է, լավ է կզբաղվի դրա։ Վստահեք նրանք կանեն այդ բանը։ Բայց այսօր եկեք խորհուրդ չտանք, ում թափտանք, ինչ անենք, ոնց հարստանանք։ Երբ որ մարդ մտածում է հարստանալու մասին, պետք է մտածի իր աշխատասիրության մասին, ոչ թե, գիտեք, երբ որ մարդ մտածում է, թե ում թամտա, որ ինքը հարստանա, դա արդեն նույն ճանապարհն է, ինչ որ անում էր առաջվա կառավարությունը։ Այսօր, սիրելիներս, բոլորը խորհուրդ են տալի ինչ-որ մի բան անելու, եւ գիտեք այդ խորհուրդները, որ տեսնում ես, ասում ես, լսի, գիտես չես զարմանում այդ խորհուրդների վրա, մտածում ես, օրինակ մի հատ աղջիկ գրում է, ու ես մտածում եմ, այս աղջիկան ով է հրավիրել այստեղ։ Գիտեք, ես այդ օրերին ինչ հասկացա, որ չի կարելի մտնել այնտեղ, որտեղ քեզ չեն հրավիրել։ Գիտեք, շատ տեղեր կա, որ ուզում ես մտնես մի բան գրես, ու մի բան ես հասկանում, իսկ քեզ այդտեղ հրավիրել են ընդհանրապես։ Քո կարծիքը ինչ որ մեկը հաշվի առել է կամ առնում է հաշվի։
Այդ օրերին, գիտեք, մեր եկեղեցու խոսքին շատերն էին սպասում եւ շատ եկեղեցիներ մեր խոսքին էին սպասում, թե ինչ կասեն, եւ ինձ մարդիկ գրում են դրանից առաջ հենց նոր էր սկսում ես ամեն ինչը, ինչի՞ չեք լռում, ինչի դուք չեք խոսում։ Գիտեք ինչ, Աստված ասում է, կա խոսալու ժամ։ Ասի Տերեմ ասած, երբ այս ժամանակը, երբ որ խոսացինք, բոլորը լսեցին։ Ոչ թե մենք խցկվեցինք, այլ խոսացինք։ Սերս ես չեմ ցանկանա, որ ինչ որ մի հավատացյալ խցկվի ինչ որ մեկի կարծիքի մեջ, ես կուզենամ ամեն հավատացյալ խոսա եւ եղանակ փոխի մարդկանց հոգեվոր կյանքի մեջ։ Օրինակի համար, գիտեք, ես կարծում եմ այսօր լավ ճանապարհ է բացված, ասում են, օրինակ մենք ասում ենք Թավշյա հեղափոխություն եւ սիրո մթնոլորտ ենք քարոզում։ Գիտեք, առանց Քրիստոսի սեր գոյություն չունի։ Հնարավոր չի մարդիկ սիրով լցվեն առանց Քրիստոսի։ Եվ այսօր եկել է մեր ժամանակը, եթե սիրո մասին ենք խոսում, մեր Աստվածն էլ սիրո Աստված է, դու կարող ես սիրո բան գրես, ոչ թե ինչ որ փոքր կոմենտ անես, ինչ որ բանով, այ սիրո մասին ինչ որ նյութ գրի եւ տեղադրի, փառք Աստծուն, թող մարդիկ տեսնեն, թե ոնց կարելի է սիրուն հասնել, որպեսզի չկորցնենք ոչ մի բան։ Եվ այսպիսով այսօր ես խոսալու եմ մեր խոսքի մասին եւ մեր լեզվի մասին։ Գիտեք, ես ինչ եմ հասկացել, որ մարդու լեզուն իրանից երկար չպետք է լինի։ Ով է ինձ հետ համաձայն։ Լեզուն մի վտանգավոր բան է, գիտեք, միակ բանն է լեզուն, որ ոսկոր չունի։ Պատկերացնում եք աշխարհի պատերազմների 80%-ը լեզվի պատճառով է եղել, եւ պատերազմները դադարվել է նույնպես լեզվի պատճառով։ Այսօր քո շուրթերը կամ պատերազմ կհրաժարեն, կամ կդադարեցնեն։ Այսօր քո շուրթերը կամ մեկին կցավացնեն, կամ կբարձրացնեն։ Ինչ ես դու այսօր անում։ Ես այսօր երեք, այսինքն երբ որ քարոզի էի պատրաստվում, մի քանի բան ուսումնասիրեցի ինտերնետի մեջ։ Ու հասկացա իրականում, որ միշի որ լեզուն լավ պտուղ է բերում, երկար լեզուն։ Վերցեցի ինտերնետը ու գրեցի։ Գիտեք ինչ հարցում արեցի։ Գիտեք այսօր Google-ը շատ բաների պատասխան է տալիս։ Ում է երկար լեզուն օգուտ տալիս։ Ու գիտեք հայտնաբերեցի կա մի կենդանի սողուն, որին օգուտ է տալի, դա մրջնակերն է։ Իր լեզուն գցում է եւ մրջուններին ուտում է։ Այսինքն, եթե դու մրջնակեր չես, քո լեզուն քեզ ոչ մի բանում օգուտ չի տալու։ Այսինքն, միայն օգուտ լեզուն տալիս է, երկար լեզուն միայն մրջնակերին է տալու։ Հետո մի ուրիշ բան գրեցի, կա ինչ որ մի կենդանի, որի լեզուն իրանից երկար է։ Ու պարզվեց կա մի կենդանի, մի սողուն, որի լեզուն իրանից երկար է։ Եվ դա գիտեք ով է, քամիլյոնը։ Քամիլյոնի լեզուն իրանից երկար է։ Ու գիտեք, երբ որ մտնում ես ինտերնետ տեսնում ես այդ կոմենտները, մտածում ես մարդիկ արդեն քամիլյոն են դառնում։ Ես գիտեք մեկ-մեկ ինչ եմ մտածում, ասում եմ այդ կոմենտ գրողներին միած sense բաներ էր, պարզ վիդեո դուրս գար ու ցույց տար թե ով է գրում, անուն ազգանունով, ամեն ինչով, տեսնեմ քանի հոգի կմնար։ Գիտեք ինչ սերնես, ես հավատացած եմ, որ մենք պետք է խոսանք, բայց դեմից։ Մենք պետք է խոսանք, բայց ոչ վախենալով։ Մենք պետք է խոսենք, բայց ոչ պաղկվելով։ Մենք պետք է խոսենք արդար, զորավոր, գեղեցիկ, առանց պիղծ խոսքերի, որովհետև մեր շուրթերը դատելու են մեզ։ Կարող ինչ որ մեկ ամենասի սրան։ Եվ այսպիսով, եթե երկար լեզուն միայն քամիլյոնին է, այսինքն մենակ մրջնակերին է օգուտ տալիս եւ քամիլյոնից երկար է, ապա մենք չպետք է այդպիսի կյանքով ապրենք։ Հիասթափաստողը երբ տեսնում ես հաղթական շուրթերը, որ տնված են հաղթելու, աղոթելու, երկինք իջեցնել, պատկերացնում եք, գիտեք ես երբ որ մտածում եմ շուրթերու լեզվի մասին, մի մարդ ունի զորություն երկինք իջացնի աշխարհ։ Մի մարդ ունի իշխանություն երկնքի հրեշտակները բերի աշխարհ։ Այդ շուրթերը կանգնած տգեղ, ցածր, այնպիսի բաներ է խոսում։ Բամբասանք, ինչ որ մի բաներ, սերներս այսօր իրականում մենք պետք է ապաշխարենք ոչ թե այն խոսքերի համար, որը լավն է, այն խոսքերի համար, որը մենք ազատագրում ենք, որը վատն է։ Մի քանի տեղեր ես ուզում կարդամ եւ դուք շատ բան կհասկանաք։ Եկեք այսօր ամենակարևորը հասկանանք, ինչի համար է մեզ տրված լեզուն եւ շուրթերը։
Եվ պարզվում է, որ մեր ամենամեծ թշնամին իհարկե մեր լեզուն է։ Ես ես մի բան հարցնեմ, կա այստեղ մարդ, որ երբևիցե տառապել է իր լեզվի պատճառով, ես իմ երկու ձեռքը կբարձրացնեմ, միկրոֆոնն է մեկը։ Խնդրում, կա այդպիսի բան, որ փոշմանել ես, ինչ որ բան ասել ես, փոքրուց։ Որ ասում, այ մարդ, ինչի եմ խոսում։ Իմ ծանոթներից մեկը մի հատ թութակ ունի։ Ինքը անկապ խոսում է։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ իմ ծանոթը շատ ուժեղ ուրախանում է, որ ինքը այդ բառը ասում է, բայց այդ բառը անկապ է ասում։ Սենց մենք ոչ թութակ ենք։ Մենք ստեղծված ենք խոսելու համար, եթե թութակը կրկնում է, ապա մենք արտադրում ենք։ Սաղմոս 10:7 գրված է ամբարիշտի մասին։ Ես հավատացած եմ, որ այստեղ ամբարիշտների հավաքույթ չի, այ սուրբերի հավաքույթ է։ Ամեն։ Եկեք մի հատ տեստ անցկացնենք, տեսնենք, ամբարիշտ ենք թե չէ։ Եթե ամբարիշտ ենք, խնդիր չկա, վերջում կդառնանք սուրբ։ Այստեղ գրված է ամբարիշտի մասին, Սաղմոս 10:7 Նրա բերանը լիքն է անեծքով, նենգությունով, խաբեբայությունով, նրա լեզվի տակ ցավ եւ անօրենություն կա։ Ամբարիշտի մասին ասա գրված։ Մեկ անգամ մի հատ մարդ ինձ ասեց, եթե հավատա, այս ինչ քույրիկը ձեր եկեղեցու ասում հա, ասացի այո, ասում ու դուք ուզում եք ասեք հավատացյալները լավն են, ասում այո, ասում բար լավն են, ինչ է այդ կեսուրը գալ իր հարցին սկսում անիծել։ Թաղեմ արևդ, օր չտեսնես, ասում եմ ինքը լավ հավատացյալ չի։ Ինքը հավատում ասուն, սատանան էլ է հավատում, բայց ինքը չի ուզում փոխվի։ Այսօր կան հավատացյալներ, որոնք հոգևոր են, երբեք այդպիսի բաներ իրենց թույլ չեն տա։ Անեծքներ։ Եվ այսպիսով մի օրինակ, որ կատարվեց ինձ հետ։ Ինտերնետի մեջ մի մարդու մասին նյութ է ընտրել, չեմ ուզում այդ մարդկանց անունները ասեմ եւ պարզապես կարևորել չի, բայց կարևորը գրառումներն էր տակի։ Մի կին, չգիտեմ տարիքը, ինչ տարիք է, միգուցե աղջիկ է երիտասարդ, միգուցե կին է, որովհետեւ անուն ազգանունից երևում էր, որ դա կին էր։ Գրում այսպես. Թաղեմ այդ մարդու երեխաներին լույս չտեսնեն եւ շարունակություն արդեն ազգին հասնում դագաղի մեջ տեսնեն սրան նրան ու ծիծաղալու է ճիշտ է մեր մոտետի։ Ու ես գիտեք ինչ եմ գրում։ Հենց կարդամ։ Ամոթ չի ձեզ։ Պատասխան։ Գնա քո Սերժիկին ամոթ ասա։ Արդեն իմը դարավ։ Հարց եմ տալիս, իսկ դուք ինչ ճանաչում եք։ Պատասխան, իսկ դուք։ Ես հարց եմ տալիս, եւ ով եք դուք։ Պատասխան, ամենաուշադրի լսեք, Հայաստանի հպարտ քաղաքացի։ Պատասխան, շատ ուրախ եմ Հայաստանի խոնարհ քաղաքացի։ Գիտեք, ինձ սկսել են Հայաստանի հպարտ քաղաքացիները վախեցնել արդեն։ Ես այսօր ուզում հայտարարեմ, որ ես Հայաստանի խոնարհ քաղաքացի եղել եմ, ինձ ձեռ ա տալի այդ դիրքը։ Ու կմնամ Հայաստանի խոնարհ քաղաքացի։ Իհարկե, ես եւ նա շատ բան գրեց, իհարկե, ինձ կոչեց անգրագետ։ Այն սկզբից, երբ որ ասի ամոթի, ասում է, սենց գրեց, գնալ քո Սերժին ասա, ամոթ ասա, այ անգրագետ։ Հիմա ես մտածում եմ, անգրագիտությունս ինչի մեծ էր, 1000 անգամ ես հայատառ էի գրել այդ ամեն ինչը, քեզ ամոթ չի, այսինքն այդքան բարի մեջ, անգրագիտությունը, որ 5 անգամ նայեցի իմ գրածը, կարող ինչ որ տարասխալ եմ արել, կարող է ես տար եմ բաց թողել, ոնց նայեցի, տար բաց թողած չէր։ Եվ թե ինչու ինձ անգրագետ ասեց, ուրեմն գիտեք ինչ,
միշտ պետք է ինչ-որ մեկին վատաբանես, եթե քո հետ համաձայն չի։ Եվ այսպիսով, անեծքները, իհարկե ես չշարունակեցի, գիտեք ինչու, պարզ պատճառ ասեմ, ինչու չշարունակեցի նրա հետ վիճեմ, ես պարզապես դուրս եկա այդտեղ, ջնջեցի իմ գրած եւ դուրս եկա։ Գիտեք ինչու, պարզ մի հատ լավ իմաստություն եմ սովորացնում Աստծո խոսքից։ Հիմարի հետ եթե վիճես, դու էլ նրան կնմանվես։ Իսկ մենք այդքան ժամանակ չունենք հիմարների հետ վիճելու։ Աստված թողների, որ հիմար եմ ասում, այդ կինը միգուցե հիմար չի, բայց իր արածը իրականում հիմարություն է։ Եվ այսպիսով սիրելիներս, շատ անգամ, որ տեսնում ես հավատացյալները իրանց ցենզուրայից դուրս են գալիս, սխալ բառերով, վատ բառերով, մեկի արևն են թաղում, մյուսը մտածում է, սա սխալ է, սա Հակոբոսի գիրքը չի, սա ավետարանը չի, սա մեր ավետարանը չի։ Ոնց ենք մենք ապրում եւ ինչ ենք անում եւ այսպիսով անեծքներ, հաջորդը նենգություն, շատ անգամ մարդիկ այնքան նենգամիտ են, այնքան նենգ են, իրականում նենգությամբ են խոսում, խաբեբայություն, մարդկանց բերաններում այնքան խաբեբայություն կա եւ հետո ցավ։ Գիտես, երբ որ խոսում ես, ինչ որ մեկին ցավացնում ես։ Շատ անգամ մենք չենք էլ հասկանում, օրինակի համար մի փոքր օրինակ բերեմ, այս վերջերս, պարզապես քո համար տուն ես գնում, ուզում ես մի բան անես եւ հանկարծ ինձ նամակ ա գալի։ Իմ ծանոթներից մեկը, գիտես ինչ ա, Հով Արթուր, տեսել ես քո մասին ինչ են գրել։ Ասում ով։ Ինչ որ ես իմ ինչանը, ինչ որ ինտերնետում, ինչ որ կարծիքի մեջ, ասում այդ Արթուր Սիմոնյանը սենց ինչ կարիք կա դա կոպի անել ու ինձ ուղարկել թե ինչ են գրում քո մասին։ Ես ըստ այդ կնոջը չեմ ճանաչում, ըստ չեմ մտել։ Գիտեք, բայց մարդիկ ուզում են մի բան անեն, բայց առանց հասկանալ ցավացնում են ինչ որ մեկին։ Եթե դուք մտածում եք, ես պարզապես ես կարող եմ, այս ինչ ուժեղ բան են իմ մասին գրել, հիմարություն է իրականում գրված։ Գիտեք, շատ անգամ մենք խոսում ենք, առանց հասկանալու մեկին ցավացնում ենք։ Եվ գիտեք, ես ինչքան եմ սիրում դասական շփումը, երբ որ մարդիկ իրար աչքերի մեջ նայում են ու խոսում են, լսեք, դասական շփման ժամանակ քչերն են իրար ցավացնում։ Գիտեք, որտեղ են իրար ցավացնում ավելի շատ ինտերնետի մեջ։ Որ մտնում են անկապ սկսում են իրար հետ խոսել, վիճել եւ ցավացնում են մեկին, մյուսին, ապրի այնպես, որ ոչ մեկին չցավացնես։ Ոչ մեկին սիրես։ Եվ այստեղ գրված է ցավ, հետո աներինություն, գիտեք, 5 բան, որ գրված է։ Անեծք, նենգություն, խաբեբայություն, ցավ եւ աներինություն։ Այսինքն այսքան բաներ, որ անում ենք, սա վիրավորումը։ Սա մեր շուրթերով չտի անի։ Եվ սա կոչվում է ամբարիշտ։ Մենք պետք է ամբարիշտ չլինենք։ Առաջի Պետրոս 3:10։ Գիտեք, կոնֆերանսի օրերը գալիս են, մենք շատ քարոզներ կլսենք, բայց այսօր ես ուզում եմ իրականում հիմքային սովորացնեմ ձեզ։ Առաջի Պետրոս 3:10 գրված է, որովհետև ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, կա մարդ որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել։ Կողպեք դիր բերնիդ վրա։ Չէ, հիմա մատերիդ վրա։ Արդեն շուրթերը չի, բայց շարունակում եմ, որովհետև ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, թող իր լեզուն չարությունից լուր պահե։ Եվ իր շրթունքները որ նենգություն չխոսեն։ Նշանակում է, որ դու ունես իշխանություն քո շուրթերը պահելով։ Հենց ուզում ես խոսալ, չի ասում ես չեմ խոսալու։ Հենց գալիս են քո մոտ բամբասելու, sense արդեն էլ չես դիմանում, ասես չէ, մի բամբասի, կարի աղոթենք։ Մեկ գալիս ասում, լսի մի բան ասեմ, մենակ մարդու չաս, գիտես ինչ եմ ասել, ասա, խնդրում եմ չասես։ Հենց որ բոլորը իմանան, այդ ժամանակը ես կիմանամ։ Մի տանջի քեզ ինֆորմացիա, որ հետո քեզ է տանջելու, որ ինչ որտեղ պետք է գրես։ Սիրելի եկեղեցի, այսօր Տիրոջ եկեղեցին կանչված է օրհնելու համար։ Մենք օրհնում ենք մեր կառավարությունը, միշտ օրհնել ենք եւ հիմա էլ օրհնում ենք մեր կառավարությունը։ Ոչ մի անեսքի խոսք մեզանից չպետք է դուրս գա։ Մենք պետք է խոսենք միայն օրհնության խոսքեր։ Մենք օրհնում ենք մեկս մյուսին։ Մենք օրհնում ենք մեր ազգը եւ հավատացած ենք մեր ազգը օրհնված է լինելու։ Գիտեք, ես այնքան եմ հավատում, որ մեր ազգի բոլորը ապաշխարելու են ու դառնալու են քրիստոնյա։ Եթե մեկը ինձ ասի քո ազգի մեջից 1000 հոգի չի դառնա, պարզապես բոլորը կփրկեն բացի 1000 հոգուց, ես էլ հովիվ չեմ լինի։ Որտեւ ես հավատում եմ։ Մարդիկ ասեն այդպիսի բան չի եղել։ Գիտեք, մենք հայրս սովոր ենք, որ եթե չի եղել, մենք կանենք։ Մենք չենք ապրում պատմությունով, մենք կերտում ենք պատմությունը։
Եվ ես հավատացած եմ մեր ազգի ամեն մեկը փրկված կլինի։ Ահա մեր կոչումը, ահա մեր միսիան։ Մի տղա կար ինձ ասում էր, ես աթեիստ եմ, ես չեմ հավատում, ասում մի օր դու հավատալու ես։ Ասա չեմ հավատա, ասի դու հայ ես, ասեց այո, ասի ուրեմն հայ ես, ես էլ աղոթում եմ հայերի համար, դու ապաշխարելու ես։ Ասեց դե կտեսնենք, ասի դե կտեսնենք։ Արդեն 2 տարի է մեր եկեղեցու անդամ է։ Փառք Հիսուսին։ Որտեվ ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, ճիշտ ասած ես ուզում եմ լավ օրեր տեսնել եւ կյանք սիրել։ Ոչ թե ամեն րոպե ասեմ, վայ լս ես ինչ մարդը զանգում է, հանկարծ չիմանա իր մասին ինչ եմ խոսը։ Եղել է ժամանակ, որ մի բան ասում ես, ասես մենակ չասես ես եմ ասել։ Գիտեք ինչ եք ասում, վախում եք։ Որ այդ մարդը հենց իմացավ, ու մեկը զանգում ասես դու տես բաներ ես իմ մասին ասել, դե չտեն չեմ ասել, սխալ է հասկացել։ Ու սկսես ողջ կյանքդ արդարանաս։ Ասող ես, ասա հա ասել եմ, լավ է արել եմ, ուրեմն դու տենց ես։ Բայց մենք մեր այդ համաձայն չենք։ Որովհետև ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, թող իր լեզուն չարությունից լուր բայ եւ իր շուրթերը, որ նենգություն չխոսան։ Լավ օրեր, ես հավատացած եմ սիրելի եկեղեցին, մեր եկեղեցին արժանի է լավ օրեր տեսնելու եւ դրա համար լեզուն պահեք ձեր։ Հակոբոս 1:26 գրված այսպես. Եթե ձեզանից մեկը կարծում է, թե կրոնասեր է եւ իր լեզուն չսանձահարե, այլ իր սիրտը խաբե, այսպիսի մարդի կրոնասիրությունը զուր է։ Այսինքն, եթե մեկը մտածում է, որ ինքը հոգևոր է եւ հոգևոր մեծ հեղինակություն է, բայց իր լեզուն զսպել չգիտի, նա հոգևոր չի։ Հոգևոր մարդը իր լեզուն զսպում է։ Եթե մեկ ասում է հոգևոր եմ, ես ավակ եմ, դու ինձ պետք է լսես, բայց լցված է բամբասանքով, չարախոսություններով, նա հոգևոր չի։ Գիտեք, ես ինքս նկատել եմ մեր եկեղեցու մարդկանց մեջ, զարմացել եմ, նկատել ու զարմացել եմ, գիտեք ինչ եմ զարմացել։ Տեսնում ես մարդիկ աղոթող, փառաբանող, մեկ էլ, գիտեք, այս օրերը շատ լավ ցույց են տալի, ով ինչ է խոսում, ոնց է ասում։ Մենք էլ ենք խոսում, ասում ենք, մենք այդ երևույթը չպետք է տեսնենք, եւ լուրջ եմ ձեզ ասում, մենք կաշառակերությանը դեմ ենք։ Պետք է ոչնչանա մեր երկրում կաշառակերությունը եւ այդպիսի ձևի անօրինությունները։ Բայց ասեմ ձեզ, կաշառակերությունը չի վերանա միայն նրանով, որ կառավարությունն է դա ուզում։ Կաշառակերությունը գիտեք ոնց է վերանա, երբ որ մենք ենք ուզում դա։ Եվ մենք քարոզելու ենք, մենք պայքարելու ենք, որ ոչ թե պետությունը ստիպի, այլ մենք ենք ստիպելու, որ կաշառք չտանք։ Իհարկե դա դժվար կյանք է, եթե անգամ փող կաք ձեռքդ եւ կաշառք չտաս, եւ մեր երկիրը դառնալու է հրաշալի զորավոր երկիր։ Ու տեսեք Հակոբոսը ինչ է գրում, ես մտածում Հակոբոսը ամենաուժեղ լեզվի մասնագետն է։ Հակոբոս 3-րդ գլուխ 2-րդ խոսքից։ Որովհետեւ շատ բաներով մեղանչում ենք, ամենս։ Եթե մեկը խոսքով չի մեղանչում, նա կատարյալ մարդ է, որ կարող է իր բերանը իր բոլոր մարմինը սանձահարել։ Տեսեք, մարդ ասում է, եթե իր շուրթերը կարող է սանձահարել, ուրեմն ողջ մարմինը կարող է սանձահարել։ Տես ձերի բերանը սանձ ենք դնում, որ նրանք հնազանդեն մեզ եւ նրանց բոլոր մարմինը կառավարում ենք։ Ահա նավերն էլ, որ այսչափ մեծ են, սաստիկ քամիներից քշվում են, մի փոքր ղեկ կառավարում են, որ կողմը որ ղեկավարի միտքը կամենա։ Այսպես է լեզուն մի փոքր անդամ է, բայց մեծ բաներ է խոսում, տես մի փոքր կրակը որքան բան է վառում։ Լեզուն էլ կրակ է այդ աներևության աշխարհը։ Այսպես լեզուն դրված է մեր անդամների մեջ, որ նա բոլոր մարմինը ապականում է։ Եվ կրակով վառում է մեր գոյության անիվը, եւ ինքը բորբոքված է գեհենից։ Որովհետև գազանների եւ թրջունների եւ սողունների եւ ծովում լինողների բոլոր բնությունը նվաճված է եւ նվաճվում է մարդկային բնությունից։ Բայց մարդկանց լեզուն ոչով կարող չէ նվաճել մի անզուս չար եւ լցված մահաբեղ թույնով։ Տեսեք ինչ ասում, ողջ կենթանական աշխարհը նվաճված է մարդկանցով, բայց լեզուն դեռ նվաճված չի։ Այսօր սիրելի դու ունես հնարավորություն նվաճես չնվաճվածը։ Ով համաձայն դրան։ Նվաճես չնվաճվածը։ Հեսա կասեմ ձեզ։ 8-րդ խոսք, բայց մարդկանց լեզուն ով կարող է նվաճել մի անզուս չար լցված մահաբեր թույնով։ Նրանով օրհնում ենք Աստծուած եւ Հայրը, նրանով անիծում ենք մարդկանց, որ Աստծո նմանությամբ ստեղծված են։ Միևնույն բերանից դուրս են գալիս օրհնություններ եւ անեծներ, պետք չէ եղբայր որ այսպես լինի։
Միթե մի աղբյուրից նույն ակնից քաղցր եւ դառը ջուր կբխի։ Միթե կարելի է եղբայրքս, որ թզենին ձիթապտուղ բերե, կամ որդը թուս, այսպես էլ աղի աղբյուրը չի կարող քաղցր ջուր հանել։ Սա գրված է Հակոբոսի մեջ, Հակոբոսի գիրքն է, ես կարդում, ես սա շատ կարևոր է։ Ասում են նվաճված չի ոչ մի բան, բայց դու կարող ես նվաճես։ Չի կարելի կանգնել եկեղեցում ու փառաբանել Տիրոջը, փառքես Տեր իմաստված Հիսուս, այն շուրթերը, որ կանգնում ասում են Հիսուս, ես քեզ դավանում եմ որպես իմ Տեր ու Փրկիչ, հետո միտեղ գրում եւ խոսում է, սրանց պետքա ոչնչացնել, դրանց փրկել է պետք։ Քրիստոսը գիտեք ում համար խաչվեց, հիմա կասես գիտեք ինչ կա, մեր մոտ այնքան սրանք սենց են, նրանք սենց են, սրանք սենց են, դրանք սենց են, համբերեք սիրելիներս, ես մի բան ասեմ, եթե խոսանք կառավարությունների մասին, փառք ասում, մեր եկեղեցի միշտ եղել է օրհնող եկեղեցի։ Մեկը ինչ չի կարող ասի, երևի դու 5 կառավարությունը պաշտպանում ես, որովհետև բոլորդ գիտեք 24 տարի ոնց եմ հալածվել, ու բոլորս ոնց ենք հալածվել այդ կառավարությունից։ Տո համ ձերբակալված եմ եղել իրանց միջոցով, որ եկե ինձ ու Էզիկ Պետրոսյան ձերբակալել են, համ ծեծված ենք եղել։ Թերթեր չկար, որ մեզ չնստեմացնեն, չգրեին մեր մասին, ու անգամ երբ որ նստեմացնում դատի ենք տալի, դատավորը այդ 5 կառավարության ժամանակվա դատավորը գիտեք ինչ էր ասում էր լավ էլ արել են, որ ձեր մասին գրում են, եւ արդարացնում էր գրողին։ Բայց այդ օրերի մեջ դուք բոլորդ վկա եք եղել, մի օր բերանս չեմ բացել ու չեմ ասեմ ենկորտնում ենք մեր կառավարությունը։ Թող օրտնված են նրանք։ Այսպես էլ այսօրվանն եմ ասում։ Ես զարմանում եմ, որ մարդիկ իրականում ոչ մի ասում են սա սենց է, գիտեք ինչ կառավարությունները գալու փոխում են, բայց Քրիստոսը նույնն է, Քրիստոսի մոտ արդար եղեք։ Մի բան ասեմ, հիմա դուք չեք ընդունի, բայց կգա ժամանակ մի տարի սպասեք ու կընդունեք։ Ուղիղ մի տարի հետո երկրի 50% արդեն անիծելու է այս մի կառավարությանը։ Հետո 60%-ն է դա դառնալու։ Կասես որտեղից գիտես, պատմություն կարդալ գիտեմ։ Դեռ չի եղել մի կառավարություն, որ եկել է ու մարդիկ իր վրա սիրարարած մնացել են։ Սիրելիներս, բայց այսօր եկեղեցու կոչումը ո՞րն է։ Միթե մենք պետք է մեր շուրթերը բացենք ու անիծենք։ Սրանց պետք է գնդակարել, սրանց պետք է ոչնչացնել, դրանց պետք է փրկել։ Քրիստոսը խաչվել է մեղավորի համար։ Անկամ ավազակը վերջի րոպեին ուներ հնարավորության փրկության, եկեղեցին այսօր կոչը եկեղեցու, ոչ թե մեկի արևը թաղելն է, այ վերջի րոպեին փրկություն բերելը ամեն մարդու համար։ Սա եկեղեցու կոչումն է։ Փառք Հիսուսին, հալելույա։ Ես գիտեմ, հիմիկվա ժամանակներով ես մոդայիկ բաներ չեմ խոսում, բայց ես դեռ խոսում եմ ավետարանը։ Ու խոսելու եմ ավետարանը այսօր, երեկ եւ վաղը եւ մյուս օրը եւ մինչեւ այստեղ եմ խոսելու եմ ավետարանը։ Որովհետեւ ամեն ինչը սուտ է, բայց ավետարանը ճշմարտություն է։ Հալելույա։ Ես չեմ ասում կոմենտներ մի գրեք, ոչ մի բան մի արեք, մտեք, գրեք, բայց իրականում գիտեք ինչ, մարդկանց ուղղորդեք դեպի սերը, մարդկանց ուղղորդեք դեպի չափը, մարդկանց ուղղորդեք դեպի Քրիստոսը։ Իսկ եթե չես կարող, ավելավա լռես, որովհետև լռությունը ամենաիմաստուն խոսակցությունն է։ Լռությունը ամենաիմաստության խոսակցությունն է։ Հիշում եք Առաքին կնոջը։ Առաքինի կինը Առակաց գրքի Սողոմոն իմաստունը ուներ 1000 կին, այսինքն 300 կին 700 հարճ, եթե ճիշտ հիշում եմ։ Թե իմաստությունը որտեղ էր։ Ես կարծում եմ իմաստուն մարդը մի կին ունի։ Չնայած այդ ժամանակ բազմակնություններ երևակայում, մենք այդ ժամանակները չեն կարող դատել, բայց դուք պատկերացնում եք 1000 կին ունեցողը գրում Առաքինի կնոջ մասին, որի 1000-ից մեկը դուք պատկերացնում եք 1000 կին ունեցող մարդը իր առակացի վերջի գլուխը, կյանքի վերջը վերջացնում է երազանքով մի կնոջ, որ տենց էլ չտեսավ։ Հազարի մեջ, ես երբ որ կորտացի ասում, լսես մարդ ինչ մեղ կա։ Գիտեք Աստծո խոսքը ինչ ասում, նույն Սողոմոնը միշտ այստեղ կարդամ ասա, մեղրախ քորիս է կաթում շուրթերիցդ, ով իմ սիրելի։ Սա իհարկե
հարսու փեսայի մասին չի միայն գրված, սա հարս եկեղեցու մասին է գրված։ Հարս եկեղեցու շուրթերից մեղր պետքա կաթա։ Բոլորի համար հարս եկեղեցու շուրթերից բալասան պետքա դուրս գա, որը բժշկի վերքերը։ Հալելույա։ Եվ այսպիսով Սողոմոնը իր կյանքի վերջում առաքինի կնոջ մասին է գրում։ Ես երեք վերցեցի ու կարդացի, շեշտադրումներ արեցի, թե որն է այդ մարդու երազանքը, որ չի տեսել։ Եվ գիտեք, Առակաց 31:26-ում գրված այսպես. նա իր բերանը բանում է իմաստությունով։ Պատկերացնում եք, նա իր բերանը բանում է իմաստությունով եւ նրա լեզվի վրա շնորհալի օրենք կա։ Իհարկե Սողոմոնը ամենաուժեղ կանանց ուսուցիչն է։ Եթե դու ուզում ես կանանց մասին ուսմունք ստանաս, կարող ես կարդաս, այնտեղ լիքը բաներ է գրում, բայց այստեղ իհարկե նա նույնպես գրում ասում է, որ ավելի հեշտ է ամենավատ տեղը, նա ասում է մի հատ կաթոցով ինչ որտեղ բնակվել կամ կռվասեր կնոջ հետ բնակվել, դա իր ասածներն է Սողոմոնի, էլի լեզվի մասին է խոսում, լեզվի մասին, բայց այնպես չի այսօր, որ մենակ կանայք են խոսում, այսօր թե տղամարդ, թե կին բոլորն էլ մեղք են գործում իրաց շուրթերով։ Կապ չունի այստեղ տղամարդն ու կինի Սողոմոնի գրածի մասին։ Ես հավատացած եմ, որ ավետարանը երբ որ գրված է, չի վերաբերում մենակ կնոջը կամ տղամարդուն, վերաբերվում է բոլորին։ Եվ այստեղ նշում է, տեսեք, Առակաց 31:26 նա իր բերանը բանում է իմաստությունով եւ նրա լեզվի վրա շնորհալի օրենք կա։ Գիտեք, նորից տեսնում ենք լեզվի մասին, Սաղմոս 66:17 Ես կանչեցի դեպի նա իմ բերանովը եւ փառաբանություն կար իմ լեզվի տակ։ Տեսեք, Դավիթ ինչ ասում, ես կանչեցի դեպի նա իմ բերանովը եւ փառաբանություն կար իմ լեզվի տակ։ Ում լեզվի տակ կա փառաբանություն։ Հիմա մենք ասենք փառաբանության խմբի, չէ՞։ Գիտեք հավատացյալը ոնց պետք է լինի, իր լեզվի տակ դի փառաբանությունն է։ Եթե մարդու լեզվի տակ, ոչ թե լեզվի վրա է տակ։ Եթե մարդու լեզվի տակը դա գիտեք ինչ տեղ է։ Ես երեք որ այստեղ կարդացի, ասում հետաքրքիր է լեզվի տակ, որ ասում են, վերցեցի շատ տեղերով գնացի, քննեցի, պարզվում է առաջ այս բառը, որ օգտագործվել է լեզվի տակը, նկատի են ունեցել սրտի ասած ինչ որ դուրս է գալի լեզվից։ Ես երեք հասկացա ինչ է նշանակում լեզվի վրա։ Լեզվի վրայի խոսքը դա այն ինչ որ սրտից դուրս չի գալիս, լեզվի տակ ինչ որ սրտից է դուրս գալի։ Ասում է լեզվի տակը փառաբանություն կար։ Սիրելի եկեղեցի, ես հավատացած եմ մեր լեզվի տակ, գիտեք ինչ պետք է լինի փառաբանություն։ Ու այն մարդու լեզվի տակը, որ դրված է, Տեր իմ Աստված, փառք քեզ, օրհնում եմ քո սուրբ անունը, խնդրում եմ օրհնի իմ ազգը, խնդրում եմ օրհնի ամեն երեխաներին, ամեն մեծերին, իմ ազգը թող օրհնված է, նա չի կարող անիծի։ Գիտեք ով անիծում, ով որ լեզվի տակ չունի ոչ մի բան։ Տերը մեզ օրհնի իր շնորհքով, որ մեր լեզվի տակը դրված լինի փառաբանություն, փառք Հիսուսին։ Դրա համար եկեղեցի մի արի փառաբանությունից հետո միշտ արի ու մասնակցի։ Գիտեք, առաջ մենք 3 երգում էինք, հետո զոհաբերություն էր, հետո 2 երգ ենք երգում, հետո քարոզ էր։ Հետո մենք որոշեցինք, որ փառաբանությունը պետք է լավ տեղ գրավի։ Եվ մենք սարքեցինք, որ մեծ մասը մոտ 45 րոպե պետք է լինի փառաբանություն առանց կանգնացնելու, որ ոչ մեկ չկանգնի։ Եվ գիտեք այսօր ինչ եմ նկատում, կան մարդիկ, որ շատ են սիրում փառաբանել, բայց կան մարդիկ, որ արդեն գալիս են անց 45, երբ որ փառաբանությունը վերջացնում է։ Իմ ընկերներից մեկը ինձ հարցի, բայց ինչ ես այդքան ուշ, ասում է, դե ես երգել չեմ սիրում։ Հասկացեք, սա երգ չի։ Հարսանիքում է երգ, սա աղոթք է։ Անկամ բոլորը փառան, դու կանգնի ու աղոթի։ Դու ունես եկեղեցում 45 րոպե ժամանակ աղոթես, քո աղոթք անես, փառաբանես Տիրոջը, խոսքը լսես եւ գնաս տուն։ Եվ ես հավատացած եմ, ամեն հավատացյալի լեզվի տակ պետք է փառաբանություն լինի։ Եվ ես կանչեցի դեպի նա իմ բերանովը եւ փառաբանություն կար իմ լեզվի տակ։ Եթե ես անօրություն տեսնեի իմ սրտումը, Տերը չէր լսի ինձ, սակայն Աստված լսեց իմ աղոթքի ձայնը մտիկ արավ։ Խոսքը ասում է, Տերը ինձ չէր լսի, եթե ես անօրություն տեսնեի իմ սրտի մեջ։ Ուրեմն ով ասում որ Աստված իրար լսի։ Մենք դրա կարիք ունենք բոլորս։
Տեր իմ Աստված, ստացվում է, որ ես ուզում եմ լավ օրեր տեսնել աշխարհի վրա, եւ ուզում եմ, որ դու ինձ լսես։ Ուրեմն մեր սրտի մեջ պետք է անօրենություն չլինի, մեր սրտի մեջ պետք է լինի Տիրոջ փառաբանությունը եւ մեր շուրթերի վրա ոչ թե անեծք, այլ օրհնություն, փառք Հիսուսին։ Առաջի Հովհաննես 3:18 Որսյակներ չսիրեք խոսքով եւ ոչ լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով։ Գրված է. Որսյակներ չսիրեք խոսքով եւ ոչ լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով։ Գիտեք, եկել է ժամանակը ոչ թե միայն սիրենք լեզվով, խոսքով, այլ նույնպես գործով եւ ճշմարտությունով։ Գործով օրհնենք մեկս մյուսին։ Ոչ թե միայն ասենք Աստված օրհնի մեր երկիրը, այլ իրականում մեր երկիրը օրհնող լինենք։ Այսօր եթե ես հարց տամ, մեկ անգամ ես այդպիսի հարց տվեցի Աստվածաշային դպրոցում ու հարց տվեցի. Սիրելիներս, ով կգա ինձ հետ, պարզապես հարց տվեցի, ասի, շատ տարիներ առաջ էր, այդ ժամանակ մոտ 300 ուսանող ունենք ավել, ասեցի, ով կգա ինձ հետ գնանք Կուբա աղքատներին կերակրելու, որտեղ մենք զգում ենք պետք է աղքատներին կերակրենք Կուբայում, եւ գիտեք ինչ ասեմ, 90%-ը ձեռ բարձրացրեց։ Բայց մենք Կուբա չենք գնում, պարզապես հարց է տալիս։ Մարդիկ մտածին ես լուրջ հարց եմ տալիս, բայց ես ստուգում էի։ Ասի բոլոր ովքեր ձեռք բարձրացրեցին, փողոցում քայլելու ենք ու մարդկանց օգնենք ու կերակրենք, քանի հոգի կգա։ Ինչ է կարծում առավոտ քանի հոգի եկավ։ Ուղիղ 10%-ը։ Մարդիկ պատրաստ են ինչ-որ միտեղ խոսքով մենակ գնան, բայց իրական երբ որ հասնում է մի բանի, որ պետք է անեն, բոլորը կանգ են առնում։ Սիրելիներս, եկեք այսօր մեր գործերը համապատասխանի մեր սրտին, սիրտն էլ մեր շուրթերին։ Գիտեք ինչ ուժեղ է, որ քո սիրտը ու շուրթերդ ու քո գործերը նույնն են անում։ Փառք Հիսուսին, եւ դա կկատարվի մեր կյանքում։ Ուրեմն ասենց մի բան ասեմ ձեզ։ Մեր կոնֆերանսը շուտով սկսվում է եւ հավատում ենք Տիրոջ օրհնությանը։ Այսօր մենք նույնպես պետք է աղոթենք եւ ապաշխարենք։ Գիտեք ինչ նշանակում ապաշխարություն։ Ասեմ ձեզ լեզվի մասին։ Խոսքը ասում է այն ինչ որ ծածուկ խոսած կտուրներում քարոզվելու։ Այսինքն ինչ որ ծածուկ խոսացել եք, գիտեք խոսքը գիտնականներին չեն ապացուցում, այն խոսքը որ ազատագրվում է, նա մնում է օդի մեջ։ Մի դե պետք է վայրեջ կատարի։ Ուշ թե շուտ ում մասին ինչ խոսացել ես իմանալու է։ Ում մասին ինչ ասել ես իմանալու է։ Ուշ թե շուտ պատասխան պիտի տաս ամեն մեկին ինչ որ դու իր մասին ասել ես։ Միակ ձևը, որպեսզի ջնջվի քո մեղքերը, դա կոչվում է ապաշխարություն։ Եթե դու ապաշխարում ես, ասես Տեր Աստված, առանց հասկանալ եմ արել, ներիր ինձ, մաքրիր ինձ, գիտեք ինչ, դա նշանակում է ջնջվում են քո մեղքերը եւ ամեն ինչ մոռացվում է։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Գալի փառաբանության խումբը գաք այստեղ։ Ես մի բան հասկացա, որ Աստված առաջի հերթին նորոգում է մեր լեզուն։ Գիտեք, հետաքրքիր է, չէ՞ որ ուշադրի լսեք ինձ սիրելիներս։ Հետաքրքիր չի, որ ապաշխարությունից հետո առաջին Աստված ինչ է անում, Սուրբ Հոգով լցվում է եւ սկսում ես լեզուներով խոսաս։ Որովհետեւ ավելի լավ է լեզուներով խոսաս, քան անկապ խոսաս։ Լեզուներով խոսալը շատ լավ է։ Կարող եք նվագել։ Գիտեք, ես երազներ տեսնում եմ, բայց միշտ չի, որ եկեղեցում պատմում եմ, գիտեմ, որ երազն է մարգարեական, որը չէ։ 3 չարաչի օրը գիշերը մի երազ տեսա, որ արթնացա ինձ մտածել տվեց այդ երազը։ Գիտեք, ես միշտ երազների մասին խոսացել եմ, ասել եմ, երազները մեր կյանքում կան։ Եվ շատ անգամ մենք ուշադրություն չենք դարձնում մեր երազներին։ Բայց շատ անգամ Աստված խոսում է մեր երազների միջոցով մեր հետ։ Մենք ուշադրություն չենք դարձնում։ Աստված ամեն ինչ զգուշացնում է, թե հոգով, թե երազներով։ Եվ եթե ինչ որտեղ մենք բանի տեղ դնենք մեր երազներին, կհասկանանք Աստված ինչ է մեզնից ուզում։ Երեք չարաչոր մի աղջիկ օրինակ ինձ գրել էր. Հով Արտուր, խնդրում եմ էլի, մորքրուս մի հատ երազ ա տեսել, շատ է տանջվում։ Կարող եք բացատրել այդ երազը։
Ասի որն է երազը։ Նա մորքուրս ասեց մի հատ բարձր սարի վրա եկեղեցի կար։ Ու ես բարձրանում եմ այդ եկեղեցին ու գեղեցիկ դուռ կար։ Ուզում էի նկարեի, ու ոչ մի ձև չէր ստացվում, ոչ մեկ չէր ստացվում նկարեի այդ դուռը։ Ու տենց արթնացա, դա ինչի՞ց է։ Գիտեք, Աստված միշտ խոսում է սիմվոլներով։ Ես նրան մի անգամից հարց տվեցի, իսկ քո մորքուրը հավատացյալ է, ասեց ոչ։ Ասի Աստծո խոսքը ասում է, որ Հիսուս ասեց, ես եմ դուռը։ Այդ դռանը նկարելու համար դեռ պետք է առաջի հերթին ընդունես այդ դուռը։ Հետո նոր կկարողանաս նկարես։ Իհարկե, ես հավատացած եմ այդ աղջկա մորքուրին ես չեմ ճանաչում, բայց ունի մեծ կոչում, Աստված նրան կանչում է երազների միջով։ Օրերից մի օր նա պետք է գտնի։ Նա պետք է գտնի։ Եվ ես երեք չարաչոր մի երազ տեսա։ Ահավոր խավար էր։ Գիտեք ինչպիսի խավար, ես տենց խավար հիշում եմ 90-ական, 94-5 թվականներին, որ լույս չկար, հիշում եք ոնց էր խավարը ծածկում քաղաքը։ Եվ ես կանգնած եմ մայրուղու վրա, եւ մայրուղու վրա մեքենաները գնում էին առանց լույսերի։ Կանգնած մտածում, լսի, բայց չէ որ սրանք իրար կխփեն, չէ որ վթար կլինի, ինչի լույսերը չեն վառում։ Ու ես տեսա այդ մարդիկ ոչ թե խավար էին միայն իրանց մեքենաներն էր խավար, այլ իրանք ներս այսպես խավարած նստած էին։ Եվ մի ավտոբուս այսպես եկավ կողքով անցնում էր, ու ինքը մոլորված էր, չգիտեր ոնց քշեր։ Եվ ավտոբուսի մեջ լիքը երեխաներ, լիքը մարդիկ նստած այդ խավարի մեջ։ Ու գիտեք, հանկարծ աչքերս բացում եմ, ես տեսնում եմ, ասում բայց ոնց են նրանք գնում, որ իրար չեն խփում։ Ու հանկարծ նայում եմ ու տեսնում եմ, ամեն 5-10 ավտոբուսի դիմացից կամ կողքից մի հատ լույսերը վառած մեքենա է գնում եւ միակ ճանապարհն է, որ լուսավորում է նրանց ճանապարհը։ Ես մի անգամից արթնացա։ Ասի Տեր, սա ինչ էր։ Ու Սուրբ Հոգին ասեց, այդ լույսերը դրանք հավատացյալներ են ձեր երկրում։ Դու տեսար ձեր երկրի իրավիճակը։ Գիտեք, ես չեմ խոսում քաղաքական իրավիճակի մասին։ Հավատացեք, ես խոսում եմ երկրի հոգևոր իրավիճակի մասին։ Մենք այսօր սիրելիներս կանչված չենք անեծքներով լցվենք։ Մենք այսօր կանչված ենք լուսավորենք խավար մարդկանց ճանապարհը։ Հիսուս ասեց. դուք եք լույսը եւ դուք եք աղը։ Փառք Հիսուսին, ալելույա։ Եվ այս կոնֆերանսի ժամանակ թող մեր լույսը վառվի իրականում։ Ես այնքան ուրախ եմ, մեր միսիոներները եկել են, երեք Սևակն ու Նարան էին այստեղ, որ Լիբանան, Սիրիա են աշխատում, տարբեր տեղերից գալիս են, որ լցվեն այստեղից եւ տանեն այդ ավետարանը։ Սիրելիներս, եկեք իրականում լույս լինենք խավարի համար։ Ու երբ որ դու քայլում ես քո հավատացյալ կյանքում, լինես ինտերնետի մեջ, լինես որտեղ էլ ուզում ես լինես, մի բան հիշի, դու լույս ես վառում, որպեսզի մարդիկ երբեք մարդկանց ուրիշ ճանապարհով մի տար, լույսը գնում է լույսի մոտ։ Փառք Հիսուսին։ Եվ մենք այսօր իրար հետ կաղոթենք, կապաշխարենք ու Տիրոջ ներկայությունը կվերադառնա քո տունը։ Եկեք որս ոտքի կանգնենք։ Այս երգը երգենք եւ հետո մենք աղոթ կանենք իրար հետ։ Ամեն բան մեր Աստված նորոգող Աստված է։ Եվ հիշեք, Քրիստոսը իրան անգամ խաչում էին։ Գիտեք ինչ էր, Քրիստոսը ամենաչխոսկանը հալածանքի ժամանակ էր։ Ամենաչխոսկանը դժվարության ժամանակ էր։ Ես կարծում եմ Քրիստոսը մեր մոդելն է, մեր օրինակն է։ Ինքը չէր խոսում։ Խոսալու ժամանակ ինքը խոսում էր, բայց երբ որ խաչի ճանապարհը անցավ, դուք կարող եք մատով հաշվել, քանի խոսք ասեց նա։ Եթե անցնում ես դժվարությունները, վստահի Տիրոջը եւ քիչ խոսա։ Այդ ժամանակ Տերը քեզ քո տեղը կխոսա։ Անկամ թագավորը կանգնած խոսում էր, նա իր լեզվին չտվեց, նա մի բան ասեց, դու ասացիր։ Այսօր դուք հասկացաք, որ քամիլյոնի լեզուն իրանից երկար է։ Միշի որ լեզվով պետք է մեզ պաշտպանենք, ինչի համար է լեզուն։ Մեկը մտածում է պաշտպանելու համար, իրականում կան մարդիկ լեզուն են, որ իրենց կարող է պաշտպանի, բայց հետո այդ լեզուն հոգնելու է։ Երբ որ այդ լեզուն տկարանա, լեզվի դեմ լեզու է գալիս։ Երբ որ կտկարանա այդ լեզուն, կզգաս, որ քեզ չի կարող պաշտպանի եւ կհիասթափվես կյանքից։ Մեկը մտածում է լեզուն հարձակվելու համար է։
Մեկը մտածում է լեզուն անեցելու համար, մյուսը հայոյելու համար։ Ասեմ ձեզ, լեզուն տրված է փառաբանելու համար։ Լեզուն տրված է օրհնելու համար։ Լեզուն տրված է իրականում ոչ թե բամբասելու, այլ մարդուն օրհնելու համար։ Օգտագործեք ճիշտ ձեր լեզուն։ Լեզուն տրված է քաջալերելու համար։ Քաջալերեք մեկը մյուսին։ Լեզուն տրված է իրականում հրաշքներ անելու համար։ Լեզուն տրված է պատերազմներ ոչ թե ստեղծելու, այլ կանգնացնելու համար։ Լեզուն տրված է ոչ թե կռիվներ ստեղծելու, այլ կանգնացնելու։ Լեզուն տրված է ոչ թե մեկին թալանելու, այլ հարստացնելու համար։ Ահա թե ինչի համար է տրված մեր լեզուն։ Գտի քո լեզվի միսիան ու կգտնես քո միսիան։ Փառք Հիսուսին, հալելույա։ Մինչ հայր մեր աղոթքը կասենք հիմա, նորից կրկնում եմ, եթե առաջին անգամ ես եկել, մենք այնքան ուրախ ենք քեզ տեսնելու, մենք քեզ կսպասենք վերևը, այնտեղ մի նվեր քեզ տանք, ովքեր ազատագրման համար են, ներքևը, ովքեր բժշկության համար, իջեք ներքև, նույնպես կլինեք բժշկված, շուտով մենք ներքևը կտեղադրենք մանկական խաղասրահ, կաֆե կունենանք, ձրի կաֆե մեր, կսկսի աշխատել մեր ձրի կաֆեն։ Գիտեք, մենք եկեղեցի ենք, որ չենք ուզում ոչ մի առևտուր այստեղ լինի, մենք ուզում ենք ամեն բան հասանել լինի բոլորին, որ ծառայությունից հետո դու չշտապես գնաս, այ գնաս քո սուրճ խմես, թեյ խմես ու շփվես մարդկանց հետ։ Գիտեք, ես հավատացած եմ, որ կարող եք գաք եկեղեցի ողջ Կիրակի օրը վայելեք եկեղեցում։ Տերը օրհնի ձեզ։ Սպասում ենք ամեն մեկիդ։ Եկեք հիմա իրար հայր մեր աղոթքը ասենք, հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո արքայությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանի, ապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս, ամեն։ Տերը օրհնի քեզ եւ պահի քեզ։ Տերը պայծառացնի երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի երեսը քեզ վրա եւ խաղաղություն տա քեզ։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենի հետ լինի եւ բոլորս ասացինք ամեն։ Հալելույա։ Ուրեմն այս շաբաթը լցված է ծառայություններով, հրաշալի ծառայություններով մեր կոնֆերանսը սկսվում է։ Գիտեք, իրականում այս շաբաթը 3 շաբթի օրն ենք ավակների ծառայություն եւ այդտեղից սկսվում է, պատրաստվի գաս եւ օրհնված լինես եւ փոխես աշխարհը։ Տերը օրհնի ձեզ։ Կլինի փառաբանության երգերքեք։ Եկեք մեկ անգամ փառաբանենք Տիրոջը եւ գնանք մեր տները։ Տերը օրհնի ամեն մեկիդ։